Ռուսաստանի մնալը գին ունի Նախիջևանի սկզբի համար, Կարս Արարատի վերաինտեգրումը Հայաստանին։ Հայաստանի ուղղությամբ Կրեմլի քաղաքականության սպասարկողները մի քանի օր է խոսում են Շարլ Միշելի երևանյան այցի հետևանքների Ռուսաստանին տարածաշրջանից դուրս մղելու եւ Հայաստանը ֆորպոստի վերածելու արևմուտքի դավադրության մասին։ Քարոզչական այս նորալիքը Հայաստանի դեմ հերթական հարվածի նախապատրաստության նպատակ ունի, ինչի վկայությունը Մոսկվայում Պուտին-Ալիև ժամացույցի ճշգրտումներն են։ Միևնույն ժամանակ Մոսկվայի ու Բաքվի հիստերիան այս կապակցությամբ զուրկ չէ հիմքից եւ դա Ռուսաստանի 100-ամյա քաղաքականության ուղիղ հետևանքն է։ Հայերի կյանքերի ու տարածքների հաշվին գոյատևելու եւ սեփական ներկայությունը ձգելու 100-ամյա շրջանն ավարտվեց Հայաստանի դեմ Արցախում 2020-ի սեպտեմբերի ցեղասպան արշավով։ Ռուսաստանը Կովկասում տապալվել է, ընդ որում կրել է ճակատագրական պարտություն։ Ռուսաստանի նահանջն անխուսափելի է, դրությունը չի փրկելու Հայաստանի տարածքը մասնատելու եւ Հայաստանի հարցը փակելու Կրեմլի ներկայիս շտապողական ձգտումը, Հայաստանն արևմուտքի բաժին չդարձնելու մոլուցքով։ Ռուսաստանի մնալու եւ Թուրքի տակ գոյություն ձգելու այլընտրանքի գինը չափազանց հստակ է։ 1921-ի հետևանքների վերացում, սկզբի համար Նախիջևանի, հետագայում Կարսի եւ Արարատի շրջանի վերաինտեգրումը Հայաստանին։ Ռուսաստանի ներկայիս վիճակը 1921-ի Մոսկվայի ու Կարսի պայմանագրերի ուղիղ հետևանքն է։ Փաշինյանը բարձրացնում է քարերը, ինչ կա դրանց տակ։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում շնորհավորել է Հայաստան եւ պատիվ ունեմ դաշինքներին խորհրդարան անցնելու կապակցությամբ։ Միաժամանակ հայտարարելով նաեւ, որ քաղաքական մեծամասնությունը պատրաստ է գործակցել թե խորհրդարանական, թե արտախորհրդարանական ուժերի հետ ատելության խոսքից զերծ մթնոլորտում։ Մի կողմից դա իհարկե կարևոր կոչ է, մյուս կողմից սակայն հասկանալի է, որ կոչերն այդ առումով չեն որոշում կամ չեն լուծում ոչինչ։ Դրա վառ վկայությունը այն է, որ նույն խորհրդարան անցած ուժերը իրենց տարբեր ներկայացուցիչներով եւ մերձավորներով հանդերձ, իրենց պատկանող տարբեր լրատվական հարթակներով հանդերձ շարունակում են գեներացնել ատելության խոսք, կեղծիք հրահրել հանրային լարվածություն եւ խուճապ։ Մյուս կողմից բոլորի համար պարզ է, որ անկախ այդ երևույթի հանդեպ վերաբերմունքից եւ կոշտ գնահատականից հարցը ունի լուծման անհրաժեշտություն եւ որքան էլ գայթակղի չեն թվում վիրահատական լուծումները, այդ հարցն այդուհանդերձ չունի վիրահատական լուծում։ Հայաստանը չի կարող տեղեկատվական հոսքերի վերահսկման, կառավարման, սահմանափակման առումով իրեն թույլ տալ այն, ինչ օրինակ թույլ են տալիս ներկայումս ամբողջատիրական մի շարք երկրներ։ Ընդ որում անգամ այդ երկրները իզորու չեն ամբողջությամբ լուծել հարցը կամ լուծում են իրենց համար շատ թանկ գնով։ Մինչդեռ Հայաստանը չունի վճարելու գին եւ ավելին, Հայաստանն ունի իր ժողովրդավարական վարկը պահելու անհրաժեշտություն մի շարք առումներով եւ պատճառներով։ Հետևաբար, ովում է համակրում կամ հակակրում, մի բան անկասկած է, Հայաստանում պետք է գտնել ատելության խոսքի, լարվածության մթնոլորտի եւ անհամաձայնություններով հանդերձ խաղաղ համակեցության ու մրցակցության մեխանիզմներ առանց վիրահատական գործիքակազմի հետ խաբուսիկ հույսեր կապելով։ Ի վերջո, ամենևին աննկատ չէ եւ այն, որ կան շատ ուժեր ու խմբեր, որոնք նույնիսկ հենց հրահրում են այդպիսի գործողություններ, ակնկալելով այդ առնչությամբ Հայաստանի ժողովրդավարական դիրքի թուլացման ուղղությամբ իրենց գործողությունների հաջողություն, ինչը կբերի արդեն իրենց քաղաքական կամ խմբային այլ հաջողությունների։ Իրավիճակն այս առումով բարդ է եւ այն պետք է համադրել ռեգիոնալ բարդ իրադրության հետ։ Եվ այս իմաստով բոլորովին պատահական չէ հաջորդականությունը, երբ Նիկոլ Փաշինյանը նախ անում է ներքին գործակցության համակեցության կանոնների շուրջ պայմանավորվելու պատրաստակամության կոչ, իսկ հետո խոսում ռեգիոնալ բարդ իրավիճակի եւ Ադրբեջանի առավելապաշտական հավակնություններից բխող ռեգիոնալ ռիսկերի մասին։ Հայաստանն այդ ռիսկերը չեզոքացնելու այլ ռեսուրս չունի, քան սեփական ներուժի առավելագույն օգտակար գործողության գործակցով կիրառումը։ Իսկ այդ ներուժը պետք է գտնել եւ հավաքել ամեն քար ու թփի տալիս, անգամ թե այստեղ, թե Սփյուռքում, եթե անգամ հարկ է լինելու ձեռքով բարձրացնել բավականին տհաճ եւ կեղտոտ քարեր, դրանց տակ եղածը գտնելու եւ կիրառելու համար։ Միևնույն ժամանակ Փաշինյանի կոչին արձագանքները թույլ կտան թերևս բացահայտելու, թե ով է խոսում Հայաստանի անունից, բայց բացարձակապես շահագրգռված չէ Հայաստանի ամրությամբ եւ Հայաստանում գործում է այլ շահերի մեկնակետից։ Երկրների միջև լարվածությունն ուժեղ խաղաքարտ է Մոսկվայի ձեռքին։ Մեր զրուցակիցն է Թբիլիսի Black Sea Press գործակալության գլխավոր խմբագիր քաղաքագետ Գելա Վասաձեն։
Հարց. Պարոն Վասաձե, Հայաստանի սահմանը երասխի ուղղությամբ շարունակվում է լարված մնալ։ Պուտինը նախ Փաշինյանի, ապա Ալիևի հետ հանդիպեց։ Վերջերս դուք ավելի հաճախ եք վերլուծություններ անում այս թեմայով, ում է ձեռնտու այս կոնֆլիկտը։ Վասաձե, սկսեմ նրանից, որ այդ հակամարտությունը հաստատ ձեռնտու չէ ոչ Հայաստանին, որը նոր փորձում է կազդուրվել նախորդ տարվա պատերազմի հետևանքներից, ոչ էլ Ադրբեջանին, որի համար քաղաքական առումով կարևոր է միջանցքի բացումը։ Իսկ հակամարտությունը հաստատ չի նպաստում դրան, արդյոք այս հակամարտությունը ձեռնտու է դրսի խաղացողներին, ԱՄՆ, Ֆրանսիա, Թուրքիա։ Չեմ կարծում, որովհետև չեմ տեսնում ակնհայտ առավելություններ, որոնք նրանք կարող էին ստանալ այս լարվածության արդյունքում։ Թե ով մնաց խողովակի վրա, պատասխանեք ինքներդ։ Հարց. Արդյոք Ռուսաստանն առնչություն ունի այդ սադրանքին։ Վասաձե, ես ձեր առաջին հարցի պատասխանի վերջում ընթերցողներին խնդրեցի ինքնուրույն գուշակել։ Եկեք դիտարկենք եւս մեկ վարկած, որ դա կարող է պատահականորեն այդպես ստացվել, բայց պատահական կարող է լինել մեկ անգամ։ Երկրորդ անգամ դժվար լինի, իսկ երրորդ կամ ավելի անգամի դեպքում դա չի կարող պատահականություն լինել։ Մնում է միայն Մոսկվան, որն այսօր վերակազմավորում է իր հարաբերությունները ինչպես Բաքվի հետ, այնպես էլ Երևանի, բնականաբար ուժգնացնելով դրանք։ Երկրների միջև լարվածությունն ուժեղ խաղաքարտ է նրանց ձեռքում։ Հարց. Եմեն գնալով ավելի ակտիվ դերակատարություն է ստանձնում տարածաշրջանում, ինչ սպասել ԵՄ-ից, ինչ կարող է նա անել այստեղ։ Վասաձե, Եմեն փողի մասին է, տեխնիկական աջակցության եւ ժողովրդավարության մասին է, բայց ինչ վերաբերում է անվտանգության ոլորտին, դա հաստատ ԵՄ-ի մասին չէ։ Առնվազն որևէ նշան չկա, որ որևէ եվրոպական երկիր կամ Եմեն ինքը ընդհանուր առմամբ պատրաստ է ուժ կիրառել Կովկասում, իսկ առանց ուժային բաղադրիչի անվտանգության մասին խոսելն իմաստ չունի։ Հարց. Ինչ դեր այդ ամենում կարող է խաղալ Վրաստանը հաշվի առնելով, որ նա մի անգամ օգնեց գերիների վերադարձի հարցում։ Վասաձե, այսօր ոչ մի դեր չի կարող խաղալ, այն, որ Վրաստանը պատրաստ է իրեն առաջարկել որպես բանակցությունների հարթակ, վաղուց հայտնի է։ Մեր քաղաքացիական հասարակությունը եւ փորձագիտական շրջանակները կարող են աջակցել որևէ երկխոսության, բայց այդ ամենը խոսակցություն է աղքատների օգտին, քանի որ այստեղ խաղում են անհամեմատ լուրջ խաղացողներ, եւ Վրաստանը հաստատ այդ խաղի մեջ չէ։ Քանի որ Թուրքիայի եւ Հյուսիսային Կիպրոսի ինքնահռչակ հանրապետության նախագահները հայտարարել են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 1984 թվականի բանաձևով չեզոք գոտի դիտվող Վարոշա քաղաքի բնակեցման մասին։ Այդ քայլն անընդունելի են համարում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամներ Ֆրանսիան, ԱՄՆ-ն, Ռուսաստանը, անընդունելի է համարում Եվրամիությունը։ Կկանգնեցնեն նրանք Էրդողանին, թե վերջինիս կհաջողվի առերևույթ հայտարարություններից դուրս խաղալ իրական քաղաքականության ռեժիմում ուժային կենտրոնների ունեցած տարակարծությունների եւ շահերի բախման լայն իրողության վրա եւ հասնել հերթական առաջխաղացման։